Ազգային ժողովի падգամավոր Դավիթ Դանիելյանի հրավերով Սյունիքում էին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը, փոխնախագահ Արմեն Նիկողոսյանը եւ ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը։ Նրանց էր միացել նաեւ Ազգային ժողովի падգամավոր Նարեկ Բաբայանը։ Ֆուտբոլային պատվիրակությունը 2 օրում եղավ Սյունիքի հարավի բոլոր մեծ մարզադաշտերում։ Մեր մարզում ֆուտբոլի նկատմամբ հատուկ վերաբերմունք ունեն։ Միայն Սյունիք ակումբում մարզվում է 1000 երեխա ու պատանի։ Ֆուտբոլային դպրոցներ կան բոլոր քաղաքներում, բայց ամեն տեղ չէ, որ ենթակառուցվածքները բավարարում են պահանջներին։ Անմխիթար վիճակում է Ագարակի մարզադաշտը։ Հարցը լուծելու համար ուժերը միավորել են Խոստանում համայնքապետարանն ու Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Ունենք 4 խումբ եւ ակտիվ մասնակցում են բոլոր խաղերին։ Կա պահանջարկ, իհարկե Մեղրի ստադիոնը մեկ մարզադաշտը արդեն սուբվենցիոն ծրագրով 91 միլիոն դրամի վերանորոգման աշխատանքները արդեն կատարվում են։ Իհարկե Ագարակներ որպես մեծ քաղաք, ասեցի, որ երկու մասի է բաժանված, էլի 5000 բնակչություն կա, մեկ էլ ենք շահագրգռված, որ Ագարակում էլ լինի ստադիոն։ Если մարզ захочет сюда вложить деньги, Եթե պետությունը, մարզը, համայնքը ցանկանում են այս գործում ներդրում ունենալ, մենք էլ կմիանանք, եւ սա չտեսնված վայր կդառնա։ Ինքս հետաքրքրված եմ, որ այս մարզադաշտը վերանորոգվի, եւ երբ լինի նախագիծ, իհարկե կոմբինատը ֆինանսական մասնակցություն կունենա։ Ես հաճախ եմ գալիս այստեղ վազելու եւ միշտ մտածել եմ, թե ինչպես կփոխվի քաղաքի տեսքը, եթե այս մարզադաշտը վերանորոգված լինի։ Ագարակի մարզադաշտը հավուր պատշաճի նորոգելու համար նախնական հաշվարկով մի քանի 100 միլիոն դրամ է պետք։ Պիտի հարթեցվի ու խոտածածկվի դաշտը, կառուցվեն հանդերձարաններ, սանհանգույց, վերանորոգման կարիք ունի նաև տրիբունան։ Մենք շատ ուրախ ենք, որ Սյունիք ֆուտբոլային ակումբը այստեղ ֆինանսավորում է մի քանի մանկապատանեկան թիմ կամ մարզիչներ, որոնք մեզ մոտ վերապատրաստում են անցնում, բայց առաջին հերթին ենթակառուցվածքի հարցը պետք է լուծվի եւ դա սկզբունքային է, որովհետեւ դաշտը իհարկե չի համապատասխանում այս պայմանությամբ ոչ մի պահանջի։ Սա կարող է փոխել նաև համայնքի կյանքը, այն առումով, որ ավելի շատ երեխաներ կներգրավեն ֆուտբոլում, սոցիալականացվեն, որ առաջին մեր նպատակն է, դեռևս մինչև պրոֆեսիոնալ ֆուտբոլը եւ պրոֆեսիոնալ սպորտը, ես կարծում եմ մենք կհաջողենք եւ այստեղ կփորձենք համատեղ ուժերով կառուցել այս խաղադաշտը։ Քաջարանում մի քանի մարզադաշտ կա։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի խոսքով դրանք իզորու են սպասարկելու միայն մանկապատանեկան խաղեր։ Չնայած նորոգված ենթակառուցվածքներին ու խնամված տեսքին, հանքագործների քաղաքի ամենամեծ մարզադաշտը փոքր է առաջին լիգայի խաղեր ընդունելու համար։ Բայց բնական չէ։ Ֆուտբոլային պատվիրակությունը հասցնում է նաև խաղ դիտել մարզկենտրոնում։ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչը Կապանից ջերմ հիշողություններ ունի։ Ասում է քաղաքը փոխվել է, բայց սյունեցի ֆուտբոլիստների պայքարող տեսակը ոչ։ Հորդորում է շատ ուշադիր լինել, հատկապես մարզաձևը նոր ընտրած երեխաների նկատմամբ։ Առաջինը ասեմ, որ Կապան քաղաքը ֆուտբոլային քաղաք է։ Երկար տարիներ ես եկել եմ որպես ֆուտբոլիստ եւ մրցակցել եմ Կապանի թիմի Գանձասարի հետ, հիշում եմ նոր հիմա նայում էի խաղը ու ինքս հիշում էի ոնց է ես այս դաշտում խաղում ու այսօր էլ շատ բան չի փոխվել, նույն ձևի Կապանի թիմը ցույց է տալի բնավորություն, մրցակցություն է ցույց տալի, պայքար է ցույց տալի, բնավորություն է ցույց տալի, այդ ամեն ինչը մնացել է։ Հարավի թերևս միակ համապատասխան մարզադաշտը Կապանինն է։ Այստեղ առաջին խմբի խաղեր հյուրընկալել կարելի է, բայց բարձրագույն լիգան ունի հստակ պահանջներ, որին մարզադաշտը չի համապատասխանում։ Սյունիք ֆուտբոլային ակումբի տնօրեն Վարդան Ջհանյանը շեշտում է. միտքը, որ անկախ արդյունքից սյունիքցիները չեն ընդգրկվի բարձրագույն լիգայում, իրեն անհանգստացնում է ֆուտբոլիստների մոտ պակասեցնում մոտիվացիան։ Մեր թիմը, առաջին թիմը, որ պետք է բարձրագույնում խաղար, հիմնական պատճառը հանդիսացավ մարզադաշտի ոչ պատրաստ լինելը բարձրագույն մասնակցելու համար եւ մեր երեխաների համար էլ դա կարեւոր, այսինքն երեխաները պետք է տեսնեն այդ աճի մինչեւ վերջ այդ հաջորդականությունը, մինչեւ բարձրագույն խմբում խաղալը եւ առաջնային այսօրվա խնդիրը դա Կապանի մարզադաշտի խնդիրն է, հուսով ենք, որ այդ հարցը կլուծվի եւ կառավարությունն է դրանով զբաղվում եւ բոլոր այդ գերատեսչությունները պատասխանատու դրանով զբաղվում են, հուսով ենք տարիներ շարունակվող այս հարցը կլուծվի, այսինքն մարզադաշտը պետությունը կգնի սեփականատիրոջից եւ արդեն պետությունը եւ գուցե նաեւ ուրիշ ներդրողներ փող կծախսեն այդ մարզադաշտը բարելավելու վրա։
Այսպիսի այցերը կարևոր են, քանի որ ցանկացած խնդիր լուծվում է, երբ դրա մասին տեղյակ են բոլոր պատասխանատու կառույցները, ամփոփում է Դավիթ Դանիելյանը։ Շեշտում անհրաժեշտ է հետևողական լինել, որ Սյունիք ակումբում խաղացողներին ոչինչ չխանգարի առաջընթաց գրանցելու համար։ Ագարակցիներին էլ հուսադրում է, այս այցը տեղի մարզադաշտի համար գործնական քայլերի մեկնարկ է խորհրդանշում։ Նախնական պայմանավորվածություն կա արդեն նախագծման աշխատանքներ մեկնարկելու ագարակի ֆուտբոլի մարզադաշտի մասով եւ ավելի հստակ պատկերացնելու թե ինչ գումարի մասին է խոսքը։ Մոտավորապես ճանապարհին քարտեզ ունենք ոնց ենք սկսելու մարզադաշտի վերանորոգումը եւ շատ կարեւորում եմ որ Հայաստանի ամենահարավային հատվածում ֆուտբոլի զարգացման տրամաբանության մասսայական սպորտի զարգացման տրամաբանության առումով շատ կարեւորում եմ որ ագարակի մարզադաշտը բերվի այն մակարդակի որ Հայաստանի առողջության խաղեր անցկացվեն։